contra a Madrid. Shnora kalem. Era Zurabian. Շնորհակալություն, պարոն Աշոտյան, փոքրիկ ռեմարկ թեմայի ձեր շեղմանը, սոցիալական կայքերի, ֆեյքերի, բառամթերքի վերաբերյալ, մարտի 31-ին մենք խորհրդարանում լսումներ ունենք ձեր նշյալ թեմայի վերաբերյալ, և դուք որպես սոցիալական ցանցերի խիստ ակտիվ օգտատեր և այդ ոլորտում խիստ բազմաժանր գործիչ կարող եք գալ և այդ լսումներին մասնակցել, և կրկնում եմ, ֆեյքերի, սոցիալական ցանցերի, այնտեղ օգտագործվող բառամթերքի վերաբերյալ, որպես այդ ոլորտում պրոֆեսիոնալ ձեր դիտարկումները հայտնել։ Հիմա ըստ էության նախագծի վերաբերյալի տարբերություն ձեզ ես հիացած չեմ մեր կառավարության անաչառությամբ եւ օբյեկտիվությամբ, ուստի հարցս հետեւյալն է. Վերին շեմ սահմանելու լիազորի շատ դրական ուրեմն մեսիջներ կա երկու նախագծերում էլ, եսի դեպ պաշտպանում եմ տարբերակը, որ ավտոնությունը պիտի համվի քոլեջից բու գնացողները, որովհետեւ ըստ էության դա չի հիմնավորված ավտոնությունը, և նաև այո, հստակ պիտի սահմանվի շեմը, բայց արդյոք այստեղ կրկնում եմ, չէ, հիացած չլինելով կառավարության անաչառությամբ, սուբյեկտիվությամբ և նաև պրոֆեսիոնալ ունակություններով, մենք չենք թողնում սուբյեկտիվության դաշտ այս կամ այն բուհի հանդեպ սուբյեկտիվ վերաբերմունք դրսևորելու, և ինչ լծակներ պիտի ունենա խորհրդարանը, ես նախագծում չտեսա լծակները, որպիսի եթե մենք տեսնենք սուբյեկտիվություն վերին շեմ սահմանելու, կամ տեսնենք չճգրտված չափորոշիչներ վերին շեմ սահմանելու, խորհրդարանի լծակները այստեղ միջամտելու ես չտեսա այդուհանդերձ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Գուցե ես սխալվում եմ, տիկին պատգամավոր, բայց ձեր հարցադրումների մեջ որոշ բառեր կան, որոնք ինձ հուշում եմ, ինչ-որ ֆեոդալական մտածելակերպային բան, լծակ, լավ բառը լծակը, բայց եկեք այստեղ ազդեցության գործիք հասկանալ, լծակ բառը վերին շեմի սահմանման դեպքում դուք եք հենց, դուք պատգամավորներդ, հանձնաժողով կա գլխադասային, որը շատ ակտիվ աշխատում է, ֆրակցիաներ կան, որոնք շատ լավ աշխատում են կրթության բնագավառում, եթե մի բան այնպես չլինի, խնդրում եմ բարձրաձայնել, ես կանոնավոր գալիս եմ կառավարության հարց ու պատասխանի բոլոր նիստերին, ազգային ժողով, շատ հազվադեպ եմ լսել ցավոք սրտի մտահոգություններ կրթության ոլորտից, հենց այն քաղաքական ուժի կողմից, որ դուք եք ներկայացնում, ես ուրախ կլինեմ, եթե ձեր բազմազբաղ քաղաքական առօրյայում դուք ավելի շատ ժամանակ գտնեք զբաղվելու մասնագիտական գործերով։ Ուրախ եմ լսումների մասին լսելու համար, չգիտեմ որքանով եք դուք իրավասու ինձ հրավիրել, հուսով եմ ով որ ինձ իրավասու, որպես համահեղինակներին չգիտեմ, ով որ իրավասու է ինձ հրավիրել, խնդրում եմ ինձ հրավիրել, մեծ սիրով կգամ և մեծ սիրով կպատմեմ հետևյալի մասին, ինչպես ի տարբերություն որոշ քաղաքական միավորների և ուժերի փող չծախսել այդ գործի վրա, բայց ստանան այնպիսի արդյունք, որը զարոյացնի մարդկանց հազարավոր ծախսերը, որոնք կարում են այդ բնակավարում։ Չեմ ուզում գոլոգովալ, բայց կարծում եմ ինձ առայսօր հաջողվում է լավ իմաստով ջրել այն քաղաքական ներդրումները, որոնք կատարվում են վիրտուալ տարածքի մեջ կոնկրետ նպատակների հասնելու համար։ Եվ կարող եմ ձեզ որպես համահեղինակի այդ դեպքում հուշել մի շարք այլ հրավիրյալներին, որոնք նույնպես շատ օգտակար կլինեն։ Սոցիալական ցանցերից շատ ակտիվ օգտվում է օրինակ Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահը, իր փորձն էլ շատ լավը կլինի, կարծում եմ կարելի է հրավիրել։ Ռոմի պապը, Շվեդիայի արտգործնախարարը Թվիտերում, բազմաթիվ այլ մարդիկ, ես ինձ այդտեղ չեմ դասում իհարկե, բայց ես իմ համեստ հայկական փորձը պատրաստ եմ փոխանակել ձեզ հետ։ Ինչ վերաբերում է սկզբունքներին, չմոռանանք ինչի համար ենք հավաքվել, ապա սկզբունքները վերին շեմի սահմանման շատ պարզ են լինելու։ Երեք կրթական աստիճան կա, բակալավր, մագիստր, ասպիրանտ։ Բնական է, բակալավր ավելի էժան է, մագիստրը միջին գինը, ասպիրանտը վերին, ավելի թանկ կրթություն է։ Երեք տեսակի կրթական ծրագրեր կարող են լինել, չհավատարմագրված, հավատարմագրված Հայաստանի ներսում և հավատարմագրված արտերկրում, այսինքն այս երեք։ Երեքը շարում ենք այս կողմից, երեքը շարում ենք այն կողմից, ու բնականաբար ստանում ենք ձեզ հետ միասին գնային 9 տարբերակներ, այսինքն միջազգային հավատարմագրված ասպիրանտական ծրագիրը կլինի ամենաթանկը, ընդհանրապես չհավատարմագրված բակալավրական ծրագիրը կլինի ավելի էժանը։ Սա սկզբունքն է, բնականաբար ես չեմ կարող այսօր ձեզ ասել, թե ինչ թվերով դա կարտահայտվի, կարող ենք միասին հետո խոսել, քննարկել մանավանդ մեծ սիրով ձեզ հետ շփվել։ Շնորհակալ եմ։ Այո, Զորաբյան։
Պարոն Աշոտյան, նախ շատ բարձր կարծիքի եք սոցիալական ցանցերում ձեր գործադրած ջանքերի մասին, ես այդքան ինքնավստահ չէի լինի ձեր սոցիալական ջանքերում գործադրածի օգտակար գործողության եւ արդյունավետության վերաբերյալ, դա մեկ, ֆեոդալիզմի մասին խորհուրդ չէի տա խոսել, այդ դեպքում շատ փակագծեր կբացվեն որոշումների կայացման ֆեոդալական մեխանիզմների մասին, երբ գիշերային նիստերից հետո ոչ հանրությունը տեղյակ է լինում կայացված որոշումների մասին, այդ թվում նաև դուք հանրության հետ։ Մեկտեղ, ինչ վերաբերում է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին, Ռոմնի Պապին հրավիրելուն, մենք նման գործելավոչ չունենք, դուք ունեք գործելավոչ, օրինակ օգտագործել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի երևի թե բարեկրթությունը կամ մեծահոգությունը եւ նրան դարձնել խայտառակ համակարգի, այն է պարտադիր պուտակային համակարգի էժանագին լոբիստ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ ձեզ, որ խոսելով Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի մասին էժանագին բառով, հիշեք, որ դա այն անդերս միջուկային տերություն է եւ նախագահ մասնակցել է Հագայի սամիտին վերջերս։ Ուզում եմ ասել, որ իմ համեստ աշխատանքի բարձր գնահատականը տալիս եք դուք երկրորդ անգամ այս 10 րոպեվա ընթացքում խոսելով իմ գործունեության մասին։ Չգիտեմ ինչ գովաստ պետք էր ես կազմակերպեի, որ աշխարհաս փյուր տեղեկատությունը այսպես տարածվեր, եւ վերջինին, հա, գիշերային նիստեր։ Ավելի, իհարկե, գիշեր տարբեր զբաղմունքներ կարող են լինել, բայց նիստերը վատագույնը չէ։ Մենք վատագույնը կարող ենք կրակոցներ, վատագույնը կարող են լինել տարբեր տեսակի վրաերթեր, ծեցկրտուկներ, գիշերային կյանքի վատ տարբերակներ կան, որոնք, ի դեպ, մամուլը չի լուսաբանում։ Ի դեպ, երբ մամուլը չի լուսաբանում, այդ կյ